Այսօր ես ուզում եմ հետաքրքիր բանի մասին խոսեմ։ Իդեպ մեջ բերում եմ ուզում Օրա Ռոբերտսի խոսքերից, ասեմ ինքը շատ հզոր ծառայող ա եղել, շատ մեծ հրաշքներով, ասեմ ժամանակներում վրանների տակ շատ մեծ այդպիսի ծառայություններ էր անում, ու գիտեք, հետո իր անունով անգամ համալսարան գոյություն ունի եւ այլն, ինքը լավագույն համալսարաններից մեկն է համարվում։ Այսպես է խոսում, ասում է, «Միչև թե ես կկարողանայի անել անհնարինը», ով գիտի, որ մեր Աստված անհնարինը անող է։ Իր համար անհնարին ոչինչ չկա։ Ասում եմ, մինչև թե ես կկարողանայի անել անհնարինը, ես նախ եւ առաջ պետքա փորձեի տեսնել այդ անտեսանելին։ Գիտես, սրտի աչքերով, հոգու մեջ ինքը պետքա կարողանար դա տեսնել։ Ու երբ որ ինքը կկարողանար էդի տեսնել, լսի, ես հոգևոր աշխարհ եմ հիմա խոսում քեզ։ Երբ որ դու կկարողանաս էդի տեսնել, ապա դու կկարողանաս նաեւ դրան հասնել։ Համաձայն Օրա Ռոբերտսի խոսքերի։ Ամեն։ Մարդիկ պետք է իրաց աչքերը բարձրացնեն, որպեսզի կարողանան տեսնել այն ինչ որ Աստված է ասում։ Հիշում եք Պողոս ասում է երկնային տեսիլքին ես հավատարիմ մնացի, որ տեսիլքին երկնային, այլ կերպ ասած ինքը մեզ ուզում է մի բան ասի, տողատակ կա ոչ երկնային տեսիլքներ։ Հասկանում ես։ Կա երկնային, որը սուրբ է։ Ու կա ոչ երկնային տեսիլներ։ Ես այսօր ուզում ինձ ու քեզ ասեմ, եթե մեր աչքերը վերև են նայում ու ոչ թե ֆիզիկապես վերևի մասին է խոսքը, այլ վերիններն է նայում, վերինները, որը Տիրոջինն է, ապա թույլ տուր ես քեզ ասեմ, շատ կարճ ժամանակ հետո, եթե դու ոչ թե մենակ այտենց մտածես, որ որոշակի գործողություններ անես, ապա այն ինչ որ դու երազում ես Աստծով, դա կիրականանա քո կյանքում։ Ամեն։ Իսկ եթե դու ներքև ես նայում, ոտեի տակն ես նայում, դեռ մեզ ով ինչ հակավ, ով ինչ, այսինքն աշխարհային ինչ որ բաներ ես նայում, թույլ տուր ասեմ, դու կունենաս երազանք թե տեսիլ, իհարկե կունենաս, բայց դա կլինի աշխարհային ու երկրային, ոչ ավելին։ Դու կասես, դե ինձ էդ էլ է հերիք, դու տեղ խափնվեցիր։ Դու այդտեղ խափնվեցիր վստահ եղի, որովհետև դա հերիք չի։ Դա ընդհանրապես մի հատ ընթացք է, որը որ կյանքը ինքը գոլորշու պես է, հասկանում ես, ինքը շատ կարճ է։ Շատ կարճ է։ Դրա համար ես այսօր ուզում եմ խոսեմ կարևոր բանի մասին։ Առաջինը, սովորիր ամեն օր երազել Հիսուսի հետ։ Երազիր Հիսուսի հետ։ Տեսիլք վերցրու Հիսուսի հետ։ Երկրորդը, փորձիր ամեն օր հավատալ քո երազածին, քո տեսածին, այն ինչ որ երկնայինն է։ Փորձիր էդի ամրապնդել քո սրտի մեջ, որովհետև էդի կարա գա ու գնա, կարա գա մնա, կարա գա որոշ ժամանակ մնա ու գնա, բայց կարա գա ու քո ներսում արմատ գցի։ Կախված է ինձանից ու քեզանից։ Եվ երրորդ, ամեն օր դավանիր Հիսուսի անունով։ Ամեն օր դավանիր Հիսուսի անունով։ Դրա համար դա շատ պետք է։ Եթե քեզ իրականում հրաշք է պետք, ոչ թե քեզ պետք է ուղղակի որ դու կողքինից զարմացնես, որ դու քրիստոնեական բառապաշար ունես արդեն, հայերեն ասեմ, լեքսիկոն, զրույց, բառեր։ Գիտես, աշխարհում մենք զարմացնում ենք գողական խոսալով, հեռուստատեսությամբ խոսելուց մենք փորձում ենք ավելի քաղաքակիրթ խոսել, երբ որ հասարակական անձնավորություն ես դառնում։ Այո։ Երբ որ եկանք եկեղեցի, փորձում ենք աստվածաշնչյան բառեր օգտագործել, ու դրանք վատ չեն կարծես թե այդ, բայց եթե դա չի թողում քո վրա իր նստվածքը, իր ազդեցությունը, իր այն կարևոր նշանակությունը, ինչի համար եկել է իմ ու քո կյանքի մեջ, դա ուղղակի բան է, որ հերթական անցնելի է ու գնալու է։ Ուրեմն 3 կարևոր բանի մասին ես այսօր ուզում խոսամ, դա առաջինն է։ Սովորիր երազել Հիսուսի հետ։ Երբ որ ես ասեմ Հիսուսի հետ, ես նկատի ունեմ Հիսուսի հետ։ Ես Հիսուսի հետ միասին չեմ կարող երազեմ հարևանի կնոջ մասին։ Դու հասկանում ես, որովհետև դա պղծություն է։ Հարևանի կինը իմ հետ չի կարա։ Հասկանում ես։ Ես Հիսուսի հետ չեմ կարող երազեմ հարևանի ունեցվածքը ոնց վերցնեմ։ Որովհետև ես Հիսուսի հետ եմ։ Մենք հասկանում ենք ինչ իմաստ եմ խոսում։ Ես Հիսուսի հետ չեմ կարող երազեմ այս մարդը, որ դժոխք է թա։ Հասկանում ես։ Որովհետև դա Հիսուսի գլխավոր նպատակը չէ, Հիսուսի նպատակը չի ընդհանրապես, դժոխքը ստեղծված է սատանայի ու հրեշտակների համար իրա։ Բայց արյուտես, որ այսօր ընդ լիքը ճակերտավոր հավատացյալներ կան։ Եվ երրորդը անպայման դավանիր, խոսա այդ մասին։ Խոսա այդ մասին, երբ որ դու խոսում ես, քեզանում բանը առաջան, խոսա այդ մասին, դավանիր, որ Հիսուսի անունով դու հասնելու ես այդ նպատակին, այդ երազանքին, որը որ Հիսուսից դու ունես։
Էս այնքան կարևոր է։ Մարդիկ կան ասում են, դե ես մարդկանց գիտեմ, սաղ օրը խոսում են, լսիր, ես է գիտեմ տենց մարդկանց։ Խոսում են ու մենակ խոսում են։ Բայց ես չեմ խոսում խոսացողների մասին։ Դու նկատեցիր ես ինչ ասի, առաջինը երազիր Հիսուսի հետ։ Հիսուսի հետ երազի։ Եթե դու Հիսուսի հետ ես երազում, դու երկնային բաներ ես երազում։ Դու մշտնջենավոր բաներ ես երազում։ Դու անես բաներ ես երազում, որ դա Աստծո կամքի մեջ է։ Երկրորդը ես խոսացի, հավատա։ Հավատա, քո սրտում ամրապնդիր էդի, թող որ էդի ոչ թե մտքիդ մեջ լինի, այլ քո էության մեջ, թող արյանդ մեջ մտնի։ Թող արյանդ գնդիկների մեջ մտնի։ Թող ողջ հասկացողությանդ մեջ մտնի, որ դա աստվածային է։ Եվ եթե դա երկնային է ու դու Հիսուսից ես այդ երազանքն առել, ապա դա պետք է իրականանա։ Եվ երրորդը, խոսա այդ մասին։ Խոսա ինքդ քեզ։ Խոսա ինքդ քեզ, որովհետև շատ անգամ հարձակումներ կան քո վրա։ Եկեղեցում հարձակումներ չկան, երբ որ դու մենակ ես մնում։ Երբ որ դու քո գործի տեղն ես, այնց այդ ժամանակ է հարձակումները, որ դու մտածում ես երևի քո մոտ չի լինելու։ Երբ որ հարձակումները գալցակորը, որ բոլորի մոտ կարա լինի, բայց ոչ քո մոտ։ Թույլ տվեք ուրիշ մի բան էլ ասեմ։ Աստված սիրում է ամեն մեկին։ Աստված աշխարհն է սիրում, լսում ես, աշխարհն է սիրում, որի պատճառով իր որդուն է տվել։ Որի պատճառով իր որդուն է տվել, որ ոչ թե ամեն իրան իմացող, հեռակա կարգով, այլ ամեն իրան հավատացող։ Ամեն իրան հավատացող փրկվի ու հավիտենական կյանք ունենա։ Հետևաբար բարի լուրը գիտես որն է, բարի լուրն է, որ մեզ պետքա կիրառենք, այն ինչի մասին մենք այստեղ խոսում ենք, ու երբ որ մենք կկիրառենք, ապա հրաշքը քոնը կլինի։ Ամեն։ Ասա հրաշքն իմը կլինի։ Միջև անհնարինը քո կյանքում կլինի, դու նախ եւ առաջ պետքա տեսնես անտեսանելին, այն ինչ որ ոչ մեկ չի տեսնում, այն ինչ որ քո իրականությունը չի խոսում, քո գրպանը չի տեսնում էդի, քո ձեռքերը չեն շոշափել էդի, հնարավոր է քո ծնողները չեն հավատում դրան։ Հնարավոր է քո երեխաները, կինդ, ամուսինդ չի հավատում դրան։ Դու հասկանում ես, դա անտեսանելի է, բայց հավատքը այնա, որ դու այդ անտեսանելին կարաս տեսնես, այս սրա մասին է խոսքը։ Ու ես հավատում ենք, այսօր հետաքրքիր բանի մասին ենք խոսելու, դա քո դուրը գալի է։ Սկսում ենք դրանից, որ մեր երազանքը պետք է լինի Հիսուսի հետ։ Մեր երազանքը Հիսուսով պետք է ամրապնդվի մեր սրտերի մեջ, ու մեր երազանքը մենք պետք է Հիսուսի անունով խոսենք։ Մենք չենք կարող ասենք Հիսուսի անունով այս մարդու ավտոն իմն է։ Հիսուսի անունով ես իմ ինչ մենք չենք կարող, լսեք, Հիսուսի անունը մենք ավելորդ տեղ է տալու իրավունք չունենք։ Դա Աստվածաշնչյան սկզբունք է։ Մենք Տիրոջ անունը պետքա արկա, ոնց ասեմ, ավելի աստվածավախությամբ, ավելի սիրով, ավելի որ տեղին պետքա լինի, որ դու այդ անունը տա, դու տեղին ու անտեղին չես կարա ասել, Հիսուսի անունով չես կարա անել, որովհետև դա ճշմարիտ չի, դա աստվածաշնչյան չի։ Բայց դա չի նշանակում, որ մենք ամեն մեկի անունը կանք տա բացի Հիսուսի անունից, ես դրա մասին չասեցի։ Աղը համի համար է։ Աղը համի, աղին լավ չի, անհամը լավ չի։ Գնացինք առաջ միասին։ Ես այսօր Աստվածաշնչյան մեկ հերոսի մասն եմ ուզում խոսամ, հնարավոր է դուք բոլորդ իրան ճանաչում եք։ Խոսալի եմ Հակոբի մասին Աստվածաշնչյան, հետո ով որ անվանվեց Իսրայել։ Դու գիտես իր մասին, ինքը 12 նահապետներ հետո ունեցավ, այո, ամբողջ Իսրայելը եւ այլն, եւ հրաշալի մարդու մասին եմ ուզում խոսեմ։ Իդեպ ասեմ, երբ որ ինքը կարողացավ իր եղբորից վերցնել անդրանիկությունը, ով որ կարողացավ խաբել իր հորը, ինքը կարողացավ այդպիսի բանը, ինքը փախավ այդտեղից։ Փախավ գիտես ու մոտ քեռու մոտ։ Քանի քեռին սաղա։ Okay։ Այդ դեպքում ինքը գնաց, բայց այս դեպքում քեռին մենակ քեռի չէր։ Քեռին դարձավ համել աներ պապա։ Երկու պաշտոն էր վարում, համ քեռի էր, համ աներ էր։ Այն ժամանակ կարելի էր, հիմա չի կարելի։ Հիմա չի կարելի, նայեք ես ասի բեմի վրայից։ Հասկանալի է, գնացինք առաջ։ Մենք խոսում ենք հին ուխտի ժամանակաշրջանի մասին։ Ուրեմն ստացվեց հետևյալը, ինքը համ աներ պապայի մոտ էր, համ էլ քեռու մոտ էր, ու ինչ էր անում ընդ ինքը ընդ ոչխար էր արածացնում։ Երկար ժամանակ, դու գիտես, առաջ աղջկա համար ինչքան ծառայեց, երկրորդ աղջկա համար ինչքան ծառայեց, խաբվում էր։ Երբ որ մենք կարդանք իր խոսքը, ասում է, հայրդ արդեն 10 անգամից խաբել է։ Որովհետև մարդն ասեց, այ մարդ, մի քիչ իմ վրա աշխատեմ, էլի։ Սա վաղ ուրիշի վրա ենք աշխատում։ Եկեք մի քիչ մեր վրա աշխատենք, արդեն այսքան երեխեք ունեմ եւ այլն, երկու կին ունեմ, մեկի տեղ պատկերացնես այն ժամանակ ինչ հասկացողություն էր դա։
ու հիմա ինձ պետք է իմ վրա աշխատեմ, ինձ պետք է իմ հավատքը, ինձ պետք է իմ ներկան ու իմ ապագան, իմ ժառանգության համար ես պիտի հոգ տանեմ նույնպես։ Ու մենք ստե տեսնում ենք հետևյալ խոսքերը, որ այս մարդը սովորեց էսի, թե ոնց պետք է անի։ Ես մտածում ինքը սովորել երևի թե Աբրահամ պապի մոտ, Աբրահամ պապին ով է ճանաչում։ Հայր Աբրահամը։ Ինքը իր անձնական հենց իր պապին էր։ Իր պապին էր։ Ու երևի թե Աբրահամ պապին իրան լավ սովորացել էր։ Բաներ էր սովորացել, ինչի մասին մենք այսօր խոսում ենք։ Բաներ, որ հավատացյալներս գիտենք ու չգիտենք։ Հավատացյալներս անում ենք ու չենք անում։ Երբեմն անում ենք անելու համար, երբեմն անում ենք ցույց տալու համար, բայց կան մարդիկ, ովքեր որ իսկականից են հավատում, իսկականից են երազառնում, իսկականից են դնում իրանց սրտերի մեջ ու իսկական սկսում են համապատասխան դրան գործել, որը որ բերում է սպասվող պտուղը։ Ամեն։ Հիմա ես կկարտամ Աստվածաշնչյան 1-2 հատված ու կշտապենք առաջ։ Ծննդոց գիրք 30-րդ գլուխ 37-ից 43 խոսքի երբ որ կարդում ենք, տեսնում ենք, որ վերջի վերջո այս մարդը իր աներոջն ասում է, այ մարդ այսքան աշխատել եմ, մի բան պիտի տաս ինձ, թե չէ սենց ոնց եկել եմ, տես մնացել եմ։ Այն վաղտը տենց են եղել, միջև հիմա տենց եմ, տենց չպիտի մնամ ես, ոնց որ թե աշխատել եմ, չէ, ես չեմ պարկել, ես չեմ քնել, ես արձակուր չեմ գնացել, ես չգիտեմ ինչեր չեմ արել, ես աշխատել եմ։ Ու բնականաբար աշխատանքի դիմաց որոշակի վարձատրություն է պետք, որ ես ունենամ։ Դա նորմալ է, ամեն նորմալ մարդ դրա համար է աշխատում։ Ես չեմ մտածում, որ այստեղ նստած մարդիկ բոլորն ասում են, ախ, ունենց հավես է, սաղ ունեցում գործի գալիս են, ոչ փող են վեկալն, ոչ բան։ Ես չեմ մտածում, որ այստեղ տենց շատ մարդիկ կան, կարող է մի երկու հոգի լինեն տենց մոտավորապես, բայց մնացածը հիմնականում առողջ տրամաբանության մարդիկ այս օրերին աշխատում են ինչ-որ մի քիչ գումար վաստակելու համար, որպեսզի այդ գումարը օրհնեն, նվիրեն, ծառայեն, տասանորդ անեն, չգիտեմ ինչ-որ մեկին բան, ու իրանց անձնական կարիքները, իրանց ընտանեկան հոգսերը հոգան բնականաբար։ Հիմա կարդում ենք հետևյալը։ Եվ երբ որ ինքը ասում ես քո մոտ աշխատել եմ, ես սենց եմ ասում, լսի, ես տեսնում որ Աստված իրականում քո պատճառով ինձ օրհնեց։ Անրիժն է խոստովանում այդ մասին։ Ինչ ես ուզում, ինչ պարգև ուզես, ես քեզ կտամ։ Ասում արի սենց անենք։ Ասում տուր ես հիմա հոտերի մեջից վերցնեմ որոշակի գառներ ու այծեր։ Այդ գառներին այծերին տանեմ ինձ մոտ, հա, ես իրանց հետ աշխատեմ որոշակի ժամանակ, ես իրանց համար հոգ տանեմ, այսպես ասած, ու ստացվի այնպես, որ երբ որ այդ գառները կսկսեն կամ ոչխարները արդեն կսկսեն ծնել, իրանք ձագուկներ կունենան, որոնք որ գծավոր կլինեն, որոնք որ բծավոր կլինեն, հա, որոնց որ այդպես նշաններ կլինի, դրանք թող իմը լինեն։ Իսկ որոնք որ տենց չեն լինի, կլինեն սև կամ կլինեն սպիտակ, տենց խատուտիկ, մատուտիկ չեն լինի, ապա դրանք բոլորը քոնը կլինեն։ Իդեպ ասեմ, տենցները բավականին են այնտեղ։ Աներն ասում են շատ լավ բան ես ասում։ Միանգամից պայմանագիրը ստորագրում են, պեչատում են, նոտարոսից կանչում են եւ այլն, ամեն ինչ անում են, լրիվ տեղը տեղին կատարվում է, այն ինչ որ պիտի կատարի, որովհետեւ աները միանգամից ասում են, Հակոբը չի հասկանում, ինչ ասում։ Լավ է, օքեյ է, գնացինք առաջ։ Բայց գիտես ինչա կատարվում, դու կարդամ քեզ համար։ Հակոբը իր համար դալար սպիտակ կաղամեղի եւ նուշի եւ սոսի գավազաններ առավ։ Նրանց կեղևները տեղ քերծեց, սպիտակացրեց, որպեսզի գավազանների վրա եղած սպիտակը երևար։ Եւ քերծած գավազանները դրեց ջրի մեջ, ավազանների մեջ։ Ու երբ որ հոտերը ջուր խմելու էին գալիս, նրանք ոչխարների առաջին էին լինում։ Նրանք տաքանալուց, այլ կերպ ասած, երբ որ բորբոքվում են իրար վրա, տաքանալ բառը դա նկատի ուներ ինքը այստեղ, հա, էկուվորց, այդ սկզբունքի մասին է խոսքը, եթե գիտես։ Եթե 16-ից փոքր ես, մի լսի այդ մասին։ Ինչևէ, 18-ից փոքր, ներողություն։ Տաքանալուց, երբ որ կան խմելու, ասում է, ոչխարները կսկսեն տաքանալ, գավազանների առաջին եւ ոչխարները բծավոր, պիսակ եւ խայտախարիվ գառներ կծնեին։ Հակոբը բաժանում էր այդ պիսակ գառներին, հոտերի երեսը Լաբանի, այսինքն իր աներոջ հոտերի մեջ եղած բծավորներին, սև ոչխարներից իրանց առանձնացնում էր։ Ու ասում է, երբ որ ինքը տեսնում է, երբ որ զորավոր, այսինքն կարգին ոչխարներ են գալի, ոչ թե նենց, հա, թուլ, մուլ, հիվան։ Ասում է, երբ որ տեսնում էր զորավոր ոչխարները տաքանում էին, այլ կերպ ասած նկատում էր եկը ворցին կամ ворցը եկին, սկզբունքը սա էր, հա։ Բայց առողջ ոչխարների մասին է, ինքը տեսնում էր սա, ամեն։ Ասում է, բայց երբ որ տեսնում էր, որ զորավորները տաքանում էին, Հակոբը բերում էր հենց այդ գավազանի մոտ, որ գիտես, բաները տնկած է այդ ճիպոտները, ու սենց քերծած էր, իրանք դրան նայում էին, իրանց մեջ էդի պատկերացվում էր, պատկերավորվում էր, իրանք էդի տեսնում էին,
Ու հետևությունը դրան բերում էր ինչ, որ երբ որ իրանք հետո ձակ էին ունենում, իրանց գառները տենց էին ելնում։ Թույլ ասեմ, բայց տկար ոչխարների առաջին չէր դնում, այլ կերպ ասած ինքը մտածում էր, ինչ սերունդա ուզում ունենա։ Իրան պետք չի հիվանդ սերունդ։ Իրան պետք չի որ երեխա ունենա ունենալու համար։ Հասկանում ես։ Իրան պետք չի ձակ ունենա, այնքան որ գլխականակ։ Իրան պետք էր առողջները։ Առողջները, ինքը մտածում էր որպես մեկը, որը որ առնում է, երբ որ դու ետում ես կարտոշկա առնելու ո՞րն ես ասում, փչացածները բերեք։ Չէ, ամենալավերն ես վերցնում։ Երբ որ ետում ես միս առնելու, նայում ես, չէ, որ այդ միսը վարդագույն է, լավն է լինի, նոր մորթած է լինի։ Հասկանում ես, այսինքն մենք ունենք այդ սկզբունքը ինքն էլ ուներ։ Ինքը լավն էր ընտրում, ինքը գիտեր որ սորտից լավ սերունդ կլինի։ Գնացինք առաջ միասին։ Ասում եմ, բայց չար ոչխարների առաջին ինքը այդ փայտերը ճիպոտները չէր դնում։ Ինչի, որտեվ ինչ ուզում էին թո բերեին իրանք, այդ իրա կարևորությունը չէր, որտեվ իրա պայմանավորը, դագավորը նոտարուսով հիշում եք, չէ, հաստատված այդ ամեն ինչը որ կար, այդ են որը որ բծավոր լինի, որի վրա որ նշան խալ կլինի եւ այլն եւ այլն, իսկ որը որ հավասար մի գույնիա, սև, սպիտակա, այդ իրանը չէր։ Այսինքն, դա իր աներոջինն էր։ Դուք ասես, բայց լավ չէր աներոջ համար տենց անելը։ Թույլ ասեմ, ես հիմա կկարդամ Ծննդոց 31-ից 8-ից 12-րդ խոսքերը, ինձ թվում է սրա մեջ դու բան կտեսնես։ Հակոբը խոսում է Իրակին, Լիայի ու Ռաքելի, քույրիկների մասն է խոսքը, այն ժամանակ դա կարելի էր իրանց մոտ։ Հիմա չի կարելի, ասա չի կարելի։ Դա կարևոր է, այս թեմայի մեջ է մտնում, ասա չի կարելի։ Հակոբը խոսեց Լիայի ու Ռաքելի հետ իրանց հոր Լաբանի մասին, երբ նա ասում էր, թե պիսակավորները քո վարձքը լինեն, այլ կերպ ասած իրանք պայմանավորվում էին իրար հետ։ Այդ ժամանակ բոլոր ոչխարները պիսակավոր էին ծնում, ասում է։ Իսկ երբ ասում էր, թե քո վարձքը բծավորները լինի, այլ կերպ ասած թե մեզ հուշում է, որ ասում է Նաջարյանը փոշմանել է։ Այս սկզբունքն է։ Այլ կերպ աները տենում էր, որ դրանց ասում է, չէ, ուրեմն էդի չեմ ուզում, թող սենսները լինի քոնը։ Սկզբից ինքը լավ էլ ստորագրեց, նոտարուսով պեչատը խփեց, ամեն ինչ լավ, բայց ինչ նոտարուս են ժամանակ են, վաղ ոնց որ հիմա լինեն։ Նոտարուսն էլ էր իրան ձեռը երևի։ Գնացինք առաջ։ Ասում է, երբ որ ասում է, տեսնում է, որ նրանք են շատ ելնում, ասում է, չէ, բծավորները թող լինեն։ Այն ժամանակ բոլոր ոչխարները ոնց որ հակառակ Լաբանի, սկսում են բծավոր ծնել։ Ինչ լավ է, չէ, որ տենց Աստված ունես։ Ոնց գցում են քո կողմից Աստված։ Ինչ որոշում մեկը Աստված քո կողմից է, ուզում են գլուխը տուտեն Աստված քո կողմից է, ուզում են ոտի տակը սապոն դնեն Աստված քո կողմից է, թշնամի են բերում քո վրա Աստված քո կողմից է, չգիտեմ հանցագործ աշխարհ են բերում քո վրա Աստված քո կողմից է, ղեկավարությունից են մարդկանց ուղարկում քո վրա, հատուկ ստուգիչ մարմիններ են ուղարկում Աստված քո կողմից է։ Ասում է ժամանակ այդտենց են, այսպես Աստված ձեր հոր հոտերը առավ եւ ինձ տվեց։ Ոմանք ասում են խապեց, ես չեմ կարծում, որ Աստված, որ Հակոբը խապեց դե։ Ստե Հակոբը չէր խապում, ասում է Աստված ձեր հոր ձեռից առավ այդ ոչխարների հոտը ու ինձ տվեց։ Սա Աստվածաշունչն ասում։ Գնացինք մի փոքրիկ էլ առաջ։ Այն ժամանակ, երբ ոչխարները տաքանում էին, ասում է, լսիր, ինչպես ասում են վերև նայելու մասին։ Ասում է ես աչքերս բարձրացրեցի ու երազում տեսա, որ հոտերի վրա զուգավորվող նոխազները բծավոր, խայտաբղետ եւ գորշախայտ էին։ Աստծո հրեշտակը երազիս մեջ ինձ ասեց. լսեք, Աստծո հրեշտակը, երբ որ դու ման ես գալիս ում գրպանի փողն անգե, որ դու վեկալ ես, դա կապ չունի Աստծո հրեշտակը։ Երբ որ դու մտածում ես ում գործը փակվի, որ դու եթե այդ գործը անես, դա կապ չունի Աստծո հրեշտակը։ Աստծո հրեշտակը, լսեք, ինքը կարգին հրեշտակ է, վերևի, երկնային, զորավոր, սուրբ, հասկանում ես, ինքը Աստծո հրեշտակն է։ Ինքը այտենց մանր-մունր, այտենց ջեփկիրի գործերի մեջ չի մտնում ինքը, հասկանում ես։ Ինքը ինքն է, ինքը երկնքի ներկայացուցիչն է։ Ու ինքը գիտի ինչի մասն է, ասում է, երբ որ ասում է ես աչքերս վերև էի բարձրացրել, դեպի վերինն էի նայում, երբ որ ես սկսեցի երկնայինը երազել, ոչ թե աշխարհային մի բան։ Երբ որ ես երկնային բան էի երազում, ասում է, այդ ժամանակ Աստծո հրեշտակն եկավ, ասում է, տեսա՞ր ինչ արեցինք մենք։ Այդ ամեն ինչը քո համար արվեց։ Այդ ամեն ինչը քո համար արվեց, ասում է, նա ասեց Հակոբ եւ ես ասացի, ահա ես այստեղ, նա ասեց, աչքերդ բարձրացրու եւ նայիր նոխազների հետ զուգավորվող հոտերին, բծավոր, խայտաբղետ, գորշագույն, որովհետեւ տեսա այն ամենը, ինչ որ արեց քեզ Լաբանը։ Այլ կերպ ասած,
Երբ որ մարդը հակառակվում է քեզ, մարդը ուզում է խափի քեզ, ուզում է գցի քեզ, ուզում է տանի քեզանից, ուզում է այն արժեքները, այն մեծությունները, որ քո կյանքում կային, ուզում է քեզանից անի, վերցնի ու խափի հետ ու ասի, հա դե փող չկա, դե քրիստոնյա ենք, չէ՞։ Աստված ասում է ոչ։ Աստված ասում է ես քո հետ եմ։ Աստված ասում է ես քո հետ եմ, այս այնքան կարևոր է, երբ որ մարդ վերև է նայում, երբ որ մարդը ոչ թե ասում է տենաս ում մոտ ոնց ալն է, որ ես տենց անեմ, այլ երբ որ ասում է Աստված որն է, տուր այդ երկնային երազանքը, տուր այդ երկնային տեսիլը ու Աստծո հրեշտակը գալիս է երազանքի մեջ ու սկսում է խոսալ իր հետ։ Ասում է հիմա աչքերդ բարձրացրու ու սկսիր տեսնել էդի, դու կարծում ես էդի կար, էդի չկար, ինքը պետք է հավատքով տեսնել։ Երկրորդ քայլը հիշում ես մեր որներ երազելուց հետո հավատքով հաստատել սրտիդ մեջ, հավատքով հաստատել քո մեջ, որ այն ինչ որ դու տեսնում ես, այն ինչ որ հավիտենականության մեջ Աստված քեզ ցույց է տալի, դու դրա մեջ պետք է հաստատվել, ասում է տես այդ բծավորները, տես այդ գունավորները, տես այդ մյուսները, դու տես ասեց, ու ասում է, երբ որ ասում է տես ասեց, էսի քոնն է լինելու, գիտես ինչի համար, որովհետև մեկը, ով որ քո այդ գործարքը կնքեց, ինքը խաբեբա է, ինքը սուտասան է, ինքը չի ուզում, որ երկուսն էլ շահույթով դուրս գաք, ինքը ուզում է, որ իրան լավ լինի, իսկ քեզ կլինի թե չի լինի, ինքը 100 տարի դու իրան պետք չես։ Դու այստեղ ես, ծանոթ երևույթ է քեզ համար, թե չէ։ Ծանոթ երևույթ է։ Եվ որպեսզի այս ամեն ինչը կատարվեր, գիտես, երբ որ մարդը երազատենում դրանից հետո ինչ անում, ինքը պատմում է, ինքը գնաց, իր կանանց կանչեց, Լիային եւ Ռաքելին, եւ ասեց նայի Աստված ինձ ինչ երազացույց տա, ինքը սկսեց դավանել, ինքը սկսեց խոսալ, թույլ տուր ասեմ, դժվարություն կար, թե ոչ, իհարկե կար, որովհետեւ իր աներոջ, այսինքն իր կանանց եղբայրները եւ միշտ ասում են, լսի, այստեղ են թալանեց մեր հորը։ Այս ինչ արեց, աներոջ ունեցածը սաղ վերցրեց։ Կարծես թե խաբեբա Հակոբը, չէ, մենք այտենց գիտենք իր մասին։ Ինքը խաբեբա է, ինքը կարա ֆրծնի, մենք այտենց կարանք մտածենք։ Բայց արիտես չէ, այս անգամ իր խաբեբայությունը չէր, որ աշխատում էր ստեղ։ Ուղղակի Աստված տեսավ այդ մարդու սրտի երազանքը։ Հնարավոր է Աբրահամ պապին սովորացրել, ինքը ոնց էր աստղերին նայում ու երազում։ Հնարավոր է ինքը հիշեց, թե Աստված Աբրահամ պապին ոնց էր սովորացնում, ասում էր ջրի ավազին նայի ու իմացի, որ տենց սերունդ ես ունենալու։ Իսկ այդ ժամանակ Աբրահամ պապին երեխա չուներ։ Բայց իրան պետք էր հավատալ։ Այսօր ինձ ու քեզ նայի քո իրավիճակի մեջ, ես ուզում եմ, որ դու նայես քո իրավիճակը ու դու տեսնես ինչ ունես ու որն է քո երազանքը։ Թույլ տուր ասեմ, կան մարդիկ վախենում են երազեն։ Կան մարդիկ, որովհետև դե երազանքով ինչ կլինի։ Լսի, ես չեմ խոսում աշխարհային երազանքների մասին։ Ես խոսում երազանք Հիսուսի հետ։ Երազանք Հիսուսի հետ։ Եթե դու կհամարձակվես երազես երկնայինը, եթե դու կհամարձակվես երազես երկնայինը, ու դու կկարողանաս բերես քո սրտի մեջ, ու դու կկարողանաս դա դավանես, ու եթե դու կկարողանաս ամեն տեսակի հակառակության մեջ ճեղքելով, ասել, չնայելով քո իրավիճակներին, դու կգնաս ու դու ինքդ քեզ կասես, ու եթե պետք է քո շրջապատին կասես, դու կտեսնեք ինչ անելու Աստված իմ կյանքում։ Դուք կտեսնեք ինչ անելու Աստված իմ ընտանիքում։ Հալելույա։ Մենք միասին ենք։ Ինչ լավ է։ Թույլ տուր մի բան ասեմ։ Լաբանի պատճառով եւ այն ինչ բանի պատճառով, որ Հակոբը ինքը երկնային տեսիլք ուներ, երկնային երազանք ուներ, որ ինքը սկսեց հավատալ դրան, որովհետեւ հավատքը սրտի մեջ է գալիս։ Հավատքը սրտի մեջ է գալիս, ինքը հաստատվում է մարդու սրտի մեջ, ու ինքը սկսեց խոսել։ Ինքը սկսեց իր ծառաներին խոսել, ինքը սկսեց ոչխարներին խոսել, ինքը սկսեց կենթանական աշխարհին խոսել, ինքը սկսեց այդ փայտին ասեց, փայտ դու կայնիր այստեղ, ու քեզ պետք է նայեն ոչխարները, հա, ովքեր զուգավորվում են, ու քո պատճառով իրանք պետք է տենց պտուղներ ունենան, տենց սերունդ ունենան։ Թույլ ես քեզ բան ասեմ, ինքը խոսում էր, ինքը իրան էր խոսում։ Շատ բաներ ինքը գիտե, շատ բաներ գուցեև ինքը տենց չհասներ, որովհետև բաներ կա մենք չեն կարող ամբողջությամբ հասկանալ, բայց փաստը հետևյալն էր, որ այն ինչը որ ինքը հավատքով արեց, Տիրոջ օգնությամբ, Տերը օրհնեց դա։ Ու ինքը ունեցավ դա։ Ինքը ունեցավ այնքան, որ եղբայրները, իրականանց եղբայրներն ասում են, լսի, մեր հոր ունեցվածքը տարավ էս մարդ, էս փեսեն տարավ մեր ունեցածը։ Այլ կերպ ասած իրանց կարծիքով մտածում էր, թե հորը բանկրոտ կանի ինքը։ Բայց ես չեմ մտածում, որ ինքը եկել էր դրա համար։ Ինքը ուղղակի իրանն էր ուզում ունենալ։ Լավ կլիներ, որ հայրը այնքան ճիշտ մարդ լիներ, որ
տար, որովհետև որդու պես ծառայեց, ծառայի պես ծառայեց եւ ի վինջալուց ասեմ, իր աղջիկը դա հարևանի տնի բարած աղջիկը չեն, դա իր աղջիկներն էին, իր զավակներն էին։ Ուրեմն դու կարաս երազես, աչքերդ բարձրացնելով դեպի Աստված, ու Տերը կարա օգնի քեզ։ Բայց դու կարաս չերազես ընդհանրապես, ասում ես, դու կարաս պրոստը ասես ես չեմ երազում, որովհետև կան մարդիկ, ովքեր որ շահագործում են այս իրավիճակը, ասում են, ինչ երազեմ, իսկ կան մարդիկ, ովքեր ասում են, ես քարոզ եմ լսել երազանքի մասին, ես երազում եմ։ Կնոջն ասում է, մի խանգարի ինձ, ես երազում եմ, ինչ անում, ու սաղուրը քնում է, որ երազի։ Լսեք, այդ երազանքի մասին չէր խոսքը այստեղ։ Աչքերդ վեր բարձրացրու։ Երազիր Տիրոջ հետ։ Տերը ծույլերի կողմնակից չի, ասեմ մարդու չասես։ Ինքն ասում է, որ մի քիչ քնի, մի քիչ նստի, ոտի գցի, ասում է ծուլությունը, աղքատությունը գքա իր ատոն, հասկանում ես։ Իսկ եթե դու չես ուզում որ տենց լինի, ինչ արա, աշխատիր։ Ինչ արա, երազիր, ինչ արա, գործիր, ինչ արա, Աստծուն փառտուր, ինչ արա, խոսիր ինքդ քեզ, խոսիր քո շրջապատին, որ քո կյանքը նույնը չի մնալու։ Աստված փոխել է, Աստված օրհնել է ու Աստված զորացնելու է քեզ։ Ալելույա։ Գիտես մի կին Յոն Կիչոյի եկեղեցում Յուժնայա Կորեայում ունենում է ձայնալարերի ռակ։ Դու հասկանում ես, որ դա գրիպ չի։ Դու հասկանում ես, դա ինչ որ թեթև բան չէ, ռակ։ Արդեն բառը մի անգամից չէ, ասում է իր մասին։ Եվ ասում է գալիս է հովի մոտ, որ հովը աղոթի իր համար, իհարկե հովի Յոն Կիչոն աղոթում է իր համար, ու իր սրտում ստանում է մի բան։ Ինչ լավ է, չէ, որ մարդիկ բան են ասում արեք։ Գիտես, մարդիկ կան բան չեն ասում արեք։ Մարդիկ կան ասում են ինքն ասում, հա, բա ոնց, գիտես, ես առավոտից էդ էի անում, Աստված էր ինձ ասել։ Բայց գնում են իհարկե անում են ինչ որ իրանք են ուզում անեն։ Հավատքը հնազանդության հետ շատ լուրջ կապ ունի, ասեմ քեզ իմացի։ Եթե դու չես կարող քեզ հնազանդեցնես, այն սովորական խոսքի, որ այսօր քո հովն ասում է, քեզ մի խափի, թե դու հավատացյալ ես։ Եվ գիտես, այս կինը գալիս է ասում է այդ մասին, հովը աղոթում է, ու հետո ասում է, ես ուզում եմ, որ դու 10,000 անգամ խոսես, որ Քրիստոսի վերքերով դու բժշկված ես, Պետրոսի մեջի խոսնա մեջ բերում անում։ Այս կինը նայում է հովին, հովիվ, իմը ձայնալարերն էր, մատս չէր, ոտս չէր, ձայնալարերը անմիջապես կապված էր խոսելու հետ։ Հովն աղոթում է կամ չգիտեմ առնում է ինչ-որ ձև ասում է, օքեյ, պատասխան կա նաև քեզ համար։ Վերցնում ես տետր, սկսում ես գրել մեջը խոսքերը, նրա վերքերով ես բժշկված եմ։ Գրում ես 10,000 անգամ։ Հասկանում ես ինչի մասին է խոսքը։ Գրում ես, որ ես նրա վերքերով բժշկված եմ։ Նրա խոցերով ես բժշկված եմ։ Առաջի Պետրոս 2:24 խոսքը կամ այլ կերպ ասած։ Իհարկե կինը հասկանում է, որ հովը ոչ թե իրան ուզում է ջարդի, կոտրի, անենց հանձնարարություն տա, որ ոչ թե ինքը չկարնա անի, այլ ասում է, լս ես մարդը Աստծո ծառա է։ Գնացել եմ իր մոտ վերջի վերջո։ Ու այդ մարդը իր սրտում առել է, որ սենց է պետք անել։ Ու կար ժամանակ հետո ինքը վերցում է իր տետրը, իր գրիչները ու գնում է։ Գիտեք, իրանք ունեն աղոթքի սար, այսպես է կոչվում, Կորեայում իրանք ունեն իրանք սեփական աղոթքի սարը։ Եվ ասում այս կինը առանձնանում է, կուզես ասա ինկա ուտրիչ, կուզես անվանիշ դրան։ Առանձնանում է։ Ու ինքը սկսում է գրել, այն ինչ որ հովիվը իրան ասել է։ Մոտավորապես 1 ամիս հետո այս կինը գալիս է հանդիպման հովի հետ, գրանցվում է հանդիպում հովի հետ, ու երբ որ գալիս է հովի հետ հանդիպման, ինքը արդեն խոսում է ու ասում է, որ Տերը իրան բժշկել է։ Ամեն։ Ձայնալարերի ռակ, մարդը չէր կարում խոսար։ Այսօր մարդն ասեն, հովիվ ջան, գլուխս ընեցացա, կայնի լավանամ նոր։ Որ լավանաս գալիս ես ինչ անես։ Հիվանդները տիրոջ կարիքն ունեն։
Դու հասկանում ես, այո։ Գիտես, մարդուն ծառայող ասում է, սենց արա, աղոթողն ասում է, սենց է, մարդուն դե ես չեմ կարում, ոնց որ լավ, որ մի քիչ դզվեմ, նոր կանամ, չէ, պետք չի դզվել, հենց այդ վիճակի համար է քեզ ասում։ Հենց այդ պայից սկսած է քեզ ասում։ Ավոր հարմարելնի չի ասում, հարմարա թե չէ։ Ինչ ես կարծում, այդպիսի հիվանդ կնոջ համար հարմար էր գնալ Սարա աղոթքի։ Հարմար, այդ ձևի հիվանդ մարդիկ սովորաբար իրանք ուզում են մեկուսանան։ Իրանք անգամ իրենց բարեկամներին չեն ուզում տնան, որտեղ իրանք իրենց վատ են զգում, գոնե դրա պատճառով։ Բայց Իրան պետք էր, որպեսզի ինքը գնար ընդ, որովհետև Իրան հանձնարարված էր։ Գրիր ու գրիր 10,000 անգամ։ Եվ գիտես ինչա պատում ես քույրը, պատմում հետո ասում, որ ասում ինքը այնքան էր տարված գրելով։ Ինքը այնքան էր տարված, որ ինքը մոռացել էր, որ ինքը ցավ ունի։ Ինքը այնքան էր տարված այդ ամենով, որ ինքը ասում է, որ պետքա 10,000 անգամ գրի, որովհետև դրանից հետո հնարավոր է Աստված ինչ-որ մի բան անի, որովհետև Աստծո ծառայողն ասել էր 10,000 անգամ գրիր այդ խոսքերը։ Սիրելիներս, թանկագիններս, ուրեմն Աստված սուտ չի խոսում։ Մի վախեցիր երազելուց, վախեցիր աշխարհային բաներ երազելուց։ Վախեցիր Աստծո կամքից դուրս երազներից, հասկանում ես, որովհետև դրանք չգիտես քեզ ուր կբերեն, կարան խաբեն, կարան հիասթափության բերեն, բայց աստվածային երազանքների հետևը ինքը Աստված է կանգնած։ Նկատեցիք հրեշտակն ինչ ասեց։ Հրեշտակն ասեց. տեսար Հակոբ ինչ արեցինք։ Էդի արեցինք, որովհետև քո աները այդպես վարվեց քո հետ, բայց Աստված ուզում էր, որ դու օրհնված լինես։ Հետևաբար, երկնային երազանք, խնդրիր Աստծուց։ Երկրորդ, հավատքով ամրապնդիր սրտիդ մեջ, հավատքով, Աստծո խոսքով ամրապնդիր այդ երազանքը սրտիդ մեջ, որ դա քոնը դառնա, ոչ թե մեկ ուրիշին է լինի, այլ քո անձնականը լինի։ Եվ երրորդ, խոսա այդ մասին։ Խոսա, երբ որ լավ ես, խոսա, երբ որ վատ ես, խոսա, երբ որ չես հասկանում լավ ես թե վատ ես, չգիտես ինչ անես, հեռուստացույց թերթես, ինտերնետ, Facebook մտնես, չէ, խոսա։ Խոսա քո իրականությանը, խոսա, որ Տերը խոստացել է, Տերը երազանք է տվել, Տերը սրտումդ հաստատել է, խոսա։ Ու դու կունենաս դրա պտուղը, Տերերի Տիրոջ ու արքաների արքայի անունով։ Ես համոզված եմ, ով որ հավատաց, ով որ լսեց, ով որ սկսեց անել, կար ժամանակ հետո ինքը պտուղների բերքա ունենալու առատությունով, Հիսուս Քրիստոսի անունով։